Արև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արգենտինայի Հանրապետության մեջ Արևմտյան Հայաստանի հյուպատոսությունը հանձնեց քաղաքացիության առաջին փաստաթուղթը։ Արցախի բնակիչը քերևարված եւ սպանված է ադրբեջանական ստորաբաժանումներու կողմէ։ Սուրյան օրակարգ վերաձե Գիլիկյո հարցը։ Արևմտյան Հայաստանի հասան քեյփի ամրոցը վերապացված է զբոսաշրջության համար։ Ոճրակորս թե Փրկիչ, ինչ կատարած են արաբները 1915 թվականին։ Հայ և թուրք կանայք ընդդեմ անարդարության, Ամերիկա Միացյալ Նահանգներու մեջ լույս տեսած են Զաբել Եսայանի պատմվածքները։ Աթոր անահդա, համացանցային 5 գործիքներ, որոնք կարելի է կործածել հայերենի դասավանդության մեջ։ Աջակցին Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության։ 2021 թվականի թեկտեմբերի 2-ին հյուրընկալող հաստատության կենտրոնագայանին մեջ տեղի ունեցավ միջոցառում Արգենտինայի Հանրապետության մեջ։ Արևմտյան Հայաստանի հյուպատոսությունը սիրով հրավիրած էր ողջ հայ համայնքը մասնակցելու հյուպատոս բարոն Գիլերմո Կարամանյանի կողմէ բարոն Խորխե Քեշիշյանին Արևմտյան Հայաստանի քաղաքացիության առաջին փաստաթուղթը հանձնելու արարողությանը։ Արցախի Հանրապետության Մարդունի շրջանի Ջարդարի բնակիչ 1956 թվականին ծնած Սեյրան Սմփատի Սարգսյանը սպավելով անաստաբահությամբ մոլորվելու արդյունքին քերևարված է ադրբեջանական ստորաբաժանումներու կողմէ եւ սպանված։ Այս մասին հաղորդակցություն տարածած է Արցախի Հանրապետության արտաքին գործերու նախարարությունը։ Նմանապետական Փարփարոսական Արարքը ադրբեջանի մեջ պետական մակարդակով վարված հայադյաց եւ ցեղասպան քաղաքականության դրսեւորում է և իրականացված է Ադրբեջանի բարձրակույն իշխանության ցուցումներու ներքո։ Պաշտոնական Բաքուի նման բահվածքը գահանդիսանա միջազգային իրավունքի և միջազգային մարդասիրական իրավունքի կոպիտ խախտում, անարգելի վերաբերմունք, բոլոր պայմանավորվածություններու նկատմամբ և նպատակունի ահապեգել Արցախի բնակչությանը, ստիպել նրանց լքել հայրենիքը։ Նման քաղաքականությունը նաև գոբիտ հարված է Ռուսաստանի կողմէ իրականացվող խաղաղապահարակելության։ Արցախի Հանրապետության արտաքին գործերու նախարարությունը խիստ կթադաբարդ է ադրբեջանի ահապեկչական քաղաքականությունը, գոչք ուղղի միջազգային հանրության համարժեք քննադել ադրբեջանի սանցարձակ գործողություններուն, գծվի Արցախի արտաքին գործոց նախարարության հայտարարության մեջ։ Սուրյո խորհրդարանը հայտարարությամբ հանդես եկած է նախկին Ալեքսանդրե Դի Սանջագի ներկայիս բռնազավթված Արևմտյան Հայաստանի գազմին մեջ գտնվող հաթանահանքը անեքսիայի 82-րդ տարելի ցիգաբակցությամբ։ Հայտարարության մեջ նշված է, որ հաթայը բռնազավթված սուրյական տարածքներու մեկ մասն է։ Ընդգծված է, որ հնարավոր ամեն ինչ կկատարվի, որպեսզի հաթան չմնա թուրքերու ցերկը և ետ վերադարձվի Սուրյային։ Որպես Սուրյայի մեկ մաս, Ալեքսանդրե Դի Սանջագը 1915 թվականներուն եղած է Օսմանյան գայսրության գազմին։ 1918 թվականի նոյեմբերին այն գրաված են անգլիացիները, ետքը ֆրանսիացիները։ 1920 թվականին Ալեքսանդրե Դի Սանջագը մտած է Ֆրանսիայի մանդատին հանձնված Սուրյայի գազմին մեջ։ 1937 թվականին ցեվականորեն մնալով Սուրյայի գազմին մեջ, Ալեքսանդրե Դի Սանջագը անցած է Ֆրանսիայի և Թուրքիայի համատեղ հսկողության տակ։ 1938 թվականին այստեղ ստեղծված է Հաթայի ինքնավարությունը։ 1939-ի հունիսին այն բռնակցված է Թուրքիային։ Սուրյան չէ ճանցած այդ անեքսիան։ Արևմտյան Հայաստանը գիհիշեցնե, որ Հաթան մինչև Սուրյայի տարածք համարվելը ավելի վաղ գտնված է Գիլիկյո հայկական թագավորության գազմին։ Հայերու համար հաթանահանքը խորհրդանշական կարևորություն ունի, քանի որ այդտեղ գտնվի Մուսալերը, որտեղ 1915 թվականի հուլիս-սեպտեմբեր ամիսներուն դեղի ունեցած է հայերու ինքնապաշտպանական հերոսամարդը։ Արևմտյան Հայաստանի պատմական նահանգին մեջ գտնվող Հասան քեյփ ամրոցը, որը փակված էր 2012 թվականին, նահանգային մշակույթի և զբոսաշրջության տնօրենության աշխատանքի պատճառով վերապացված է այցելուներու համար։ Հասան քեյփի պատմական բնակավայրի երթուղի վրա կատարվող առաջին շրջանի աշխատանքները ավարտին հասած են։ Կատարված աշխատանքներու շնորհիվ տեղացի և օտար երկրյա զբոսաշրջիկները, ովքեր գայցել են Հասան քեյփի ամրոց, թյուրությամբ և հարմարավետ պայմաններով կկարողանան շրջել տարածքին մեջ։ Ինչպես տեղեկացուցած են համապատասխան աղբյուրները, Հասան քեյփ ամրոցին մեջ գտնվող մեծ պալատ կառույցին մեջ նույնպես սկսած են վերականգնողական աշխատանքները։ Արաբներու և հայերու հարաբերությունը հայերու թեմ իրականացվող ցեղասպանությունը ուսումնասիրող աշխատություններուն քիչ ուսումնասիրված նյութերն է։
Emre Cantaloğlu Nova Stanford-ի համալսարանի պատմության ամբիոնի ասպիրանտ է, իր արաբների 1915 թվականը քիրքով գմիավոր է այս ոլորտի ակադեմիական ուսումնասիրությունները։ Այս կերպ Դաղլուն անդրադարձած է արաբներու և հայերու հարաբերություններուն 1915 թվականին և անգեի ետք։ Emre Cantaloğlu-ի հետ զրուցած ենք հայերու հետ արաբներու հարաբերության և արաբների 1915 թվականը քիրքի մասին։ Նյութը ամփոփությամբ հասանելի է մեր կայքին։ Կալիֆոռնիայի նահանգային համալսարանի Ֆրեսնոյի մասնաճյուղը լույս ընձայած արևմտյան Հայաստանի հայ Անվանի Քրոզ Աբելյեսայանի 3 պատմվածքներու անգլերեն ժողովածուն։ Ժողովածուի մեջ տեղադրված են Եսայանի 3 պատմվածքները, 1911-ին Բոլիսի մեջ գրված Քողը և Փավագանը պատմվածքները, և 1928-ին Փարիզի մեջ գրված Մելիհան ու Ռիհանումը։ Ինչպես նշած է գայքը, այս ստեղծագործությունները գբատմեն թե հայ, թե թուրք կանանց մասին, որոնք կբայկարին սոցիալական, քաղաքական ու մշակութային անարդար նորմերու թեմ։ Եսայանի աշխատանքները լույս կսփռեն թուրքական հասարակության և թուրք-հայկական հարաբերություններու վրա Օսմանյան գայսրության վճռորոշ ժամանակաշրջանին, որը նշանավորված է պատերազմներով, բարդություններով, տարածքային գորուստներով և հայ ժողովրդի հանդեպ ցեղասպանությամբ։ Զաբել Եսայանը ծնած է 1878 թվականին Կոստանդու Բոլիսի մեջ, զբաղված է քրական, հասարակական, գործունեությամբ։ Ադանայի հայերու թեմ իրակործված չարտերեն ետքստեղծված միջազգային պատվիրակության գազմին մեջ քրողը 1909 թվականին մեկնած է Գիլիկիա։ Եսայանը մտավորական ներուցուցակին ներառված միակինն էր, որուն երիտ թուրքական կառավարությունը ծրագրած էր ծերփակալել 1915 թվականի ապրիլի 24-ին, բայց անոր հաջողվեցավ խուսափիլ փանդարգութենեն և տեղափոխվել Եվրոպա։ Համավարակ Բայթում 2020 թվականի զանազան ակնկալներու պատճառով այսօր աշխարհի 4 ծագերուն հայկական վարժարանները թեմ հանդիման կգտնվին արդասովոր վերամուտներու հետ։ Վարժարաններուն մեծ մասը գրթական գործընթացը կփորձի առցանց վարել։ Հետևաբար և բարդատրապար գրթական գործիչներու ուշադրությունը սևեռված է համացանցային հետաքրքրական զանազան գայքերու վրա, որոնք կհայթայթեն միջոցներ արգագացությունը ժամանակավորապես թյուրացնելու համար։ Հարկելի հայրենագիտներ, Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստանգերությունը կշարունակե իր հայաբահբանական և հայրենաճանաչողական առաքելությունը։ Մեր աշխատանքի իր օրինակ քննադատականն է Ցեր Գոմես ստացված հաղորդակրությունները։ Այս տարիներու ընթացքին մեր հերուստանգերությունը ցկտած է հաղորդել բացշաճ լրատվություն, անդրադառնալ աշխարհով սփռված մեր դարակիր հայրենագիտներուն և ներկայացնել մեր հայրենիքը։ Այս դժվարին աշխատանքը նոր մակարդակի հասցնելու համար մենք ունենք բոլորի աջակցության գարիքը։ Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստանգերությունը յուրաքանչյուրիդ կողքին է և գշարունակ է լալ մեր հայրենիքի չմարող ցայնը։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական Երևան փաղեմարել ստեղծագործությունը։ Սիրուն աղջիկ, քեզ տանեմ կալը, բացեմ քո դոշերը, տեսնեմ քո խալը, ընձիվ արեց թողեց քո երդու գալը, ջան մարալ աղջիկ։ Նինեյ, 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 ջան, ջան մարալ աղջիկ։ Նինեյ, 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 ջան, ջան մարալ աղջիկ։ Հորի դու իմ սիրտը մտար, զալ, զալ, օ ջան, սիրուն յարո ջան, օյ, Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։